Սվասի գործով Թուրքիայի դատարանի երեկվա կայացրած որոշումից հետո Անկարայի փողոցներեն դուրս եկել բազմաթիվ մարդիկ։ Փախումներ են գրանցվել ոստիկանների ու ցուցարարների միջև, ոստիկանությունը ցուցարարներին ցրելու համար արցունքաբեր գազ և մահակներ է կիրառել։ Անկարայի ծանր հանցագործությունների 11-րդ դատարանը որոշել էր կարճել Սվասի ցեղասպանության գործը։ Դատարանի հիմնավորման մեջ ասվում է, որ 7 մեղադրյալներից 2-ն արդեն մահացել են, մյուս 5-ի հանդեպ կիրառվել է ժամկետի վաղեմության գործոնը։ 1993 թվականի օգոստոսի 2-ին Սվաս քաղաքում իսլամիստների բողոքի գործողություններին զոհ էին դարձել Ալևի մտավորականներ։ Մադամաքյուրանոցում հավաքված 37 Ալևի մտավորականները, հիմնականում գրական աշխարհի ներկայացուցիչներ, սպանվել էին իշխանությունների ոչ բավարար ուշադրության հետևանքով։ Վաճապետ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը լրագրողների հարցին ի պատասխան նշել է. «Մեր ժողովրդի համար, մեր պետության համար թող բարին լինի»։